Աշխատավարձը ծախսում ես դեռ ամիսը չվերջացած։ Ահա երեք կարևոր քայլ, որ կօգնեն դադարել ապրել աշխատավարձից աշխատավարձ։ Եվ այո, հարցը ամենևին էլ շատ կամ քիչ եկամուտ ունենալու մեջ չէ։ Շատ ավելի կարևոր է, ինչպես ես կառավարում ունեցածը։ Հետևիր ծախսերիդ ու հասկացիր, ինչի վրա է գնում յուրաքանչյուր դրամը։ Ըստ բյուջեի համոզված եղիր, որ 50%-ն օգտագործում ես կարիքների, 30-ը ցանկությունների, իսկ 20%-ը խնայում ես։ Յուրաքանչյուր գնում պետք է լինի նպատակային։ Օրինակ, հարցրու քեզ, արդյոք այս գնումը կօգնի ինձ ստեղծել այն կյանքը, որին ձգտում եմ։ Եթե պատասխանն է ոչ, ուրեմն մի ծախսիր այդ ուղղությամբ։ Ունեցիր արտակարգ իրավիճակների ֆոնդ, քանի որ կյանքն անկանխատեսելի է։ Այս խնայողությունների շնորհիվ հատուկ իրավիճակներում ստիպված չես լինի պարտք վերցնել։ Դե իհարկե, մեկ օրում դժվար է ֆինանսական նպատակներին հասնելը, բայց կայունությունը փոքրիկ սովորություններից էլ հենց սկսվում է։ Հետևիր մեզ ավելին իմանալու համար։